հիշեցրեք մորս, որ ես պատերազմեի գնացել։ Կրվում էի գիտակցելով ում հետ ու ինչի համար։ Թող իր Աստծուց չխռովի ու չանիծի թշնամու մոր արգանդը։ Բացատրեք նրան, որ պատերազմը բակի կռիվ չէ տղաների հետ, որ իրար մի լավ ծեծենք ու ողջ մնանք։ Մխիթարեք նրան, որ ես զոհվելուց առաջ հասցրել եմ զոհեր տալ, եւ որ նա աշխարի միակ մայրը չէ, ում գունավոր գլխաշորը սևով է փոխարինվելու, բայց նաեւ ասեք, որ իր ճերմակ վարսերին մայր մտնող արևի գույնն է վայելուչ։ Հորդորեք նրան, որ հանկարծ չարտասվի, ասեք իր որդին հերոսի նման կռիվ է տվել, ու թե համոզվի, ասեք, որ հասցրել եմ ընկնելու պահին նրա կոպերը համբուրել, թող որ համբույրս կոպերին պահի ու արցունքներով չլվանա։ Շշնջացեք նրա ականջին, որ ես ցավում եմ իրեն հրաժեշտ չտալու համար, եւ ներում խնդրեք ին փոխարեն, որ այսուհետ ոչ թե ես իրեն, այլ ինքն է ինձ ծաղիկներ նվիրելու։ Նրան փոխանցեք վերջին նվերս, թող գլխաշորին ամրացնի աշխարհին ցույց տա, որ հերոս ունի։ Եվ ի սեր Աստծո, եթե ես զոհվեմ, ինձ մոտ մի եկեք հարգանքի համար, մեր տուն գնացեք, մորս հետ խոսեք, թող իմ կարոտը ձեզանից առնի, թե հյուրասիրի բալի բուրաբա մի հրաժարվեք, մեծ կին է մայրս, չթողնեք նեղվի։ Ասացեք մորս, որ էլ չեմ գալու, օրեր հաշվելիս բարակ մատները իզուր թող չծալի, իսկ հորս փոխանցեք միայն քնելուց առաջ մորս ոտքերին մի տաք շալ գցի, մորս ոտքերը հանկարծ չսարչի։